Moskvan պատրաստ է միջպետական լայն գործակցության եւ ձգտում է աջակցել տարածաշրջանային հակամարտությունների կարգավորմանը։ Վլադիմիր Պուտինն ամենամյա ուղերձում անդրադարձավ նաեւ 44-օրյա պատերազմին եւ Ռուսաստանի ջանքերին։ Շատ բան են կարել Սիրիայում իրադրությունը կայունացնելու, Լիբիայում քաղաքական երկխոսություն հաստատելու համար։ Ռուսաստանը առանցքային դեր է խաղացել Լեռնային Ղարաբաղի տարածքում զինված հակամարտությունը դադարեցնելու գործում։ Ռուսաստանի նախագահի խոսքով ԵԱՏՄ, ԱՊՀ ՀԱՊԿ դաշնակիցների հետ բազմավեկտոր գործակցությունը ընդլայնվում է, բայց նույնն ասել չի կարելի արևմտյան երկրների հետ հարաբերությունների մասին։ Մի քանի երկրներ սովորություն են դարձրել առանց պատճառի կպնել Ռուսաստանին, կարծես նոր սպորտաձև լինի։ Պուտինի գնահատմամբ Ռուսաստանն այդ վերաբերմունքին շատ զուսպ է արձագանքում, բայց կարմիր գծերը հատելու դեպքում պատասխանը կլինի անհամաչափ, կտրուկ և կոշտ։ Ռուսաստանի նախագահի պնդմամբ իրենք կամուրջներ այրել չեն ուզում, բայց պատրաստ են հակազդել բոլոր սադրանքներին։ Օրգանիզատորը любых провокаций, угрожающих Ռուսաստանի դեմ սադրանքի դեպքում կազմակերպիչները կզղջան այնպես, ինչպես վաղուց ոչնչի համար չեն զղջացել։ Իր ելույթում Ռուսաստանի արտաքին քաղաքականության մասին Պուտինը սահմանափակվեց այսքանով. ուղերձի հիմնական շեշտերը ներքաղաքական էին, առանցքային էր կորոնավիրուսի և դրա դեմ պայքարի թեման։ Ռուս գիտնականները կորոնավիրուսի դեմ 3 պատվաստանյութ են ստեղծել, սա Ռուսաստանի նախագահի գնահատմամբ իսկական գիտական ճեղքում է։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։